Այս ճանապարհը մեզ տանում էր Արցախ։ Այս ճանապարհը կյանքի ճանապարհ է նաև տեղի բնակչության զարգացման համար, համայնքային կյանքի զարգացման համար։ Հիմա դուք կվկայեք, փոխվելա դա, թե չփոխվել։ Մարդկանց երթը, շարժը, անց ու դարձը համեմատական իմաստով փոխվելա, թե չփոխվել։ Դա փոփոխության նշանը, թե չէ, ինչա տեղ ունեցել մեր կյանքում, դեպի բարելավումա գնացել, թե ոչ։ Հիմա երբ սրա մասին խոսում ենք, սա տեղական խնդիր չէ, եւ այդ պատճառով եմ ասել, Տավուշում տեղ ունեցած դեպքերը սոսկ տեղական խնդիրներ չեն։ Մեր երեք գյուղացիների գյուղական համայնքներին չէ, որ վերաբերում են Կիրանցին, Ոսկեպարին, Բաղանիսին, միայն իրանց չէ, կամ ամբողջ Տավուշին, ամբողջ Հայաստանին, եթե չասեմ ամբողջ հայ ժողովրդին է խնդիրը։ Դրա համար ենք մենք հրապարակները, դրա համար ենք մենք այս բոլոր ամբողջ մեր մարզերով որոշել անցնելու, մարդկանց հետ խոսելու սրա մասին։